Արցախի խորհրդանիշ հանդիսացող մենք ենք մեր սարերը հուշարձանը, որը փաղաքշորեն ժողովրդական լեզվով անվարում են նաև Ձեդո Բաբո, Պապիկ Տատիկ, տեղադրվել է 1967 թվականին։ Ստեփանակերտի մուտքի մոտ Բլրի գագաթին գտնվող քանդակի մոտ տարիներ առաջ երգչուհի Գայա Արզումանյանը երգել է ԱԵ-ի երկիր Արցախ երգը։ Առաջարկում ենք դիտել հուզիչ տեսանյութը նաև մի քանի այլ լուսանկար։ Ուրքամուս շերչ են դողում, պապերիշ են ու հոջա, այս քերինը չեն թողնում, ես ծնվել եմ այս օղում, ուր արևն անթելողում, լեռների վրա հսկա, արթնանում է ուշողում, ԱԵ-ի երկիր Արցախ, ապա քեզ լինի Ես ինձ համար, դու ավերժ իմ գանձուսա, քո սպիտակ վանքի զար,